Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը իր աջակցությունն է հայտնում ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում Ղարաբաղյան հարցի խաղաղ կարգավորմանը։ Ամերիկայի ձայնի հայկական ծառայությունը փոխանցել են ԱՄՆ պետդեպարտամենտից հավելելով։ Միացյալ Նահանգները հավատարիմ է կողմերին օգնել հասնելու հակամարտության հարատև կարգավորմանը, հիմնվելով Հելսինկյան եզրափակիչ ակտի՝ ուժի չկիրառման կամ ուժի սպառնալիքի չկիրառման տարածքային ամբողջականության և ժողովրդների ինքնորոշման սկզբունքների վրա։ Ամերիկայի ձայնը պետքարտուղարությանը հարց է ուղղել նաև Վաշինգտոնում կայացած ԱՄՆ պետքարտուղար Բլինքենի և Ֆրանսիայի արտգործնախարար Լդրիանի հանդիպման ժամանակ Լեռնային Ղարաբաղի կարգավորման գործընթացի քննարկման մասին։ Պետքարտուղարությունից ի պատասխան մատնանշել են ֆրանսիական կողմի տարածած տեղեկատվությունը, ըստ որի Վաշինգտոնում Ֆրանսիայի և ԱՄՆ դիվանագիտական գերատեսչությունների ղեկավարների հանդիպմանը կողմերը որպես Մինսկի խմբի համանախագահներ խոսել են համատեղ գործողությունների մասին, որոնք կօգնեն հասնելու կայուն խաղաղությանը Հայաստանի և Ադրբեջանի միջև։ Մեզ խորապես մտահոգում է անցյալ աշնանը Հայաստանի և Ադրբեջանի միջև հակամարտության վերսկսման ազդեցությունը։ Հստակ գիտակցում ենք տարածաշրջանում առկա մարդասիրական կարիքները։ Ղարաբաղյան հարցը նաև ԱՄՆ պետքարտուղարի և Հայաստանի վարչապետի պաշտոնակատարի 3 օր առաջ կայացած հեռախոսազրույցի թեմաներից էր, ինչպես հայկական կողմներ փոխանցել Էնթոնի Բլինքենը կարևորել է ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների գործունեության վերականգնումը։ Քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանը կարծում է, Ֆրանսիան և Միացյալ Նահանգները փորձում են վերականգնել և հարցերը լուծել ԵԱԿ Մինսկի խմբի շրջանակներում, տարածաշրջանում թույլ չտալու համար ռուս-թուրքական ձևաչափի բյուրեղացում։ Նիկոլ Փաշինյանին ընդունելով Մոսկվայում Ռուսաստանի նախագահ Պուտինը խոսեց ցավոտ և զգայուն հարցերում որոշումներ կայացնելու ժամանակի մասին, և այդ վստահության մանդատը կապակցեց հենց այդ խնդրին։ Սա իհարկե վերաբերելու է հայ-ադրբեջանական տիրույթում որևէ քննարկման և քաղաքական որոշման, և սա գուցե նաև պատճառներից մեկն է, որ բավական աշխուժացան իրենց դիրքորոշումներում Միացյալ Նահանգներն ու Ֆրանսիան, որոնք պատերազմից հետո փորձում են թույլ չտալ այստեղ ռուս-թուրքական ձևաչափի դյուրեղացում և փորձում են վերականգնել Մինսկի խմբի համանախագահության ավելի ակտիվ աշխատանքը։ Ադրբեջանի նախագահը պարբերաբար կրկնում է Ղարաբաղյան հարցը անցյալում է։ Հայաստանից ճիշտ հակառակը շեշտում են կարգավորման անհրաժեշտությունը, մասնավորապես կարգավիճակի ճշգրտումը։ Բանակցությունների վերսկսման հարցով Փարիզի և Վաշինգտոնի տեսակետները հստակ են, իսկ Մոսկվան թեև ասում է, որ կարգավիճակի հարցը դեռ պետք է համաձայնեցնել Մինսկի խմբի շրջանակներում, բայց պահը հարմար չի համարում, քանի դեռ չի ամրապնդվել Հայաստանի և Ադրբեջանի միջև վստահության մթնոլորտը։ Ռազմաքաղաքական հարցերով փորձագետ Արեք Քոչինյանը կարծում է, կոնֆլիկտը լուծված է, դրամաբանությունը տեղավորվում է թուրք-ադրբեջանա-ռուսական պայմանավորվածությունների շրջանակներում, իսկ Միացյալ Նահանգները բաց տեքստով հայտարարում է, ոչ, այն դեռ պետք է կարգավորվի։ Սա մեր համար առաջին կարևոր արձանագրումն է, որ կոնֆլիկտը ավարտված չէ։ Եվ երկրորդ կարևոր արձանագրումը դա ուրեմն Հելսինկյան եզրափակիչ ակտին հղումն է։ Այստեղ մեզ համար անշուշտ ամենակարևորը հենց ազգերի ինքնորոշման իրավունքի ուրեմն ընդգծումն է։ Եթե մենք սրան գումարում ենք նաև Ֆրանսիայի հայտարարությունները, ինչպես պատերազմի օրերին, այնպես էլ դրանից հետո, ապա եզրագծվում է այն միջազգային ուրեմն շրջանակը, որը որ պետք է կարողանա հակազդել մեր տարածաշրջանում պատերազմից հետո ձևավորված ռուս-թուրք ադրբեջանական ուրեմն տանդեմին, և թույլ չտա, որպեսի 44-օրյա պատերազմի գրանցած արդյունքները լեգիտիմացվեն։ Քաղաքական վերլուծաբան Հակոբ Բադալյանի կարծիքով Մինսկի խմբի ձևաչափի վերականգնումը բարդ և տևական գործընթաց է լինելու, Հայաստանը պետք է փորձի գոնե այդ պայքարում չլինել պարտվող կողմը։ Կարևոր է այն, որ Վաշինգտոնը և Փարիզը նվազագույնը արտահայտում են իրենց դիկավորում այդ օրակարգում, բայց հասկանալի է, որ Ռուսաստանը և Թուրքիան, նաև Ադրբեջանը նրանց հետ միասին փորձել են առավելագույնը անել ծավալումների ինտենսիվությունը, դինամիկան, բովանդակությունը արգելափակելու կամ արգելակելու համար։ Եվ այստեղ մենք պետք է պատրաստ լինենք բավական տևական և բավական համառ քաղաքական պայքարի։ Բանակցությունների վերսկսումը, ըստ Արեք Քոչինյանի, կախված է կողմերի դիմակայելու կարողությունից։ Կկարողանա Ադրբեջանը դիմադրել այնքան, որ բանակցությունները այդպես էլ չվերսկսեն, իսկ Հայաստանը որ վերսկսեն։ Ադրբեջանը ըստ էության դիվանագիտական դաշտում երևս չի կարողացել կապիտալիզացնել այն արդյունքները, որը որ Ադրբեջանը գրանցել է պատերազմի արդյունքում։ Եթե մենք կարողանանք դիմանալ այս փուլում և չգնանք միակողմանի զիջումների, որոնք են գործնականում Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումը, սահմանազատումն ու սահմանագծումը,
ապա այո, հնարավորություն է ստեղծվում ապագայում վերականգնելու բանակցային գործընթացը եւ մանդատ ունեցող Մինսկի խմբի համանախագահության ձևաչափով շարունակելու բանակցությունները ու հաստելու մեզ համար ուրեմն բաղձալի լուսմանը, որը կնշանաբանի ազգերի ինքնորոշման սկզբունքի կիրառումը եւս։ Ադրբեջանի վերահսկողության տակ անցած Լեռնային Ղարաբաղի տարածքներ, այդ թվում Շուշի, Ադրբեջանում հավատարմագրված մի խումբ դեսպանների եւ դիվանագետների այցին չէին մասնակցել ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահող երեք երկրների Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի եւ Ռուսաստանի դեսպանները, ինչը Ադրբեջանում դեմարշ որակվեց։ Քոչինյանը սա պատահական չի համարում, ասում է, չմասնակցելով ցույց տվեցին, որ համանախագահների համար Շուշին եւ 7 շրջաններն ունեն տարբեր կարգավիճակներ։ Իդեպ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը չի մեկնաբանել, որն է չայցելելու պատճառը եւ արդյոք համանախագահող երկրների միջև համաձայնություն է եղել հրավերը մերժելու հարցում։